Բալագյազ, կկատարի վոկալ բաժնի 4-րդ դասարանի աշակերտուհի Մարիամ Հարությունյանը, դասատու Աստղիկ Խոջաբաղյան, նվագակցում է Անահիտ Բաբայանը։ Կնվագի 5-րդ դասարանի աշակերտուհի Արփինե Տորոզյանը, դասատու Հովսեփ Հովանիսյան, նվագակցում է Շուշաննա Հայրապետյանը։ Նկատեցիք, Անահիտն ու Շուշաննան իրենց ձեռքբերումներն ունեն նաև նվագակցության ասպարեզում, որն ի դեպ բավականին բարդ աշխատանք է։ Վեբեր, վարիացիա սոլ մաժոր, կկատարի Անահիտ Բաբայանը։ ...
Մոցարտ, սոնատա սոլ մաժոր, կկատարի Շուշաննա Հայրապետյանը։ Շարժում, կկատարի 4-րդ դասարանի աշակերտուհի Մարիամ Մարտիրոսյանը, դասատու Նունե Նազարյան, նվագակցում է Անահիտ Բաբայանը։ Thank you.
Խաչատուր Ավետիսյան, տաղ հայտնության, կկատարի դպրոցի երյակը Շուշաննա Հայրապետյանի նվագակցությամբ, գեղարվեստական ղեկավար Նունե Սինանյան։ Բաբաջանյան, հումորեսկ, Մոցարտ, կոնցերտ դո մաժոր, առաջին մաս, կկատարի Անահիտ Բաբայանը։